Barev zes barek amner, yeterum noriz gdik showna. Esorva teman gorts ashkhatanksens, mi khoskov sens iravichakner, mi khoskov gnatsink arach. Teret nerni gitutyun es ishkan zargatsal. Ասմա շեֆ ջան, չեմ կարա գամ գործի, հիվանդանոցում պարկած եմ, ասմա չեմ հավատում, դե ֆոտո ուղարկի տենամ։ Ամենօրյա ակցիա, գնիր երկու հյութ, երեքի գնով և ստացիր մեկը անվճար։ Չաղերը պիրակյանով։ Մեկը մտնում է խանութս, մեզ թխվասկները երբ եք ստացե, թարմ է։ Մտուայ աղբեր ջան, ես խանութի միակ հինաբրանքը ես եմ մնացե։ Արա ոգշում գազանանոս պտի տուրիստներ գարը տենց հատուկ հանձնաժողով, բա։ Հոնց ալնում էշը սատ կծ ալնում, կարի դայաղ են ալնում ես հավակարարին, ես մեմ ոգշում պտի զամասկերով կալնես, էշի դեր խաղաս միջև գանետ հանելի սրանք։ Արա այդ հակուստը բանը բերում են էշի հակուստով բանով, եսի չորեք թատ մտնում այդ վանդակի մեջ, ես թիմը թրշկոտ ալելի ես յան էլ, կողնի առուծի վանդակն ալնում, ոնց աթարվում ես սետքի ժարդում առուծի վանդակ, ես առուծը մռնչալով վրա է տալի, սրա ուշքեիթում ընգնում է ոպշում, նիկի գալի չրպում ասում է աղջի էլի մի վախեցի ասում է, ես էլ անասնաբուժ վզգոն եմ։ Թազը տնորեն եմ ոպշեմ ընդունում գործ, ես տնորենը առաջորը գալի, սկսում է իրան ծուստալ էլի ճաղղմակի, իստերի կանումա մի գորգրոց է դեմում աչու ձախ դիրավորում, բան, մեկ է վերջում ասում է, ոնց է տպավորությունը, սա աշխտողներն ասում են արդեն շատ վ տրամադրված է կուրտկը կախելու համար, շոր մուր կախելու համար, տանում կախմ ատե առասմը բսկավար գողնան տանեմ։ Կանին ավսեքի մետ գրություն գրեմ դնեմ, բելի։ Վրեն գրում կպցնում աստա բրնսկա մարդիկի աշխարի չեմպիոնի վերարկուն է, մեկը գնում է Վարսավիրանոց ասում է, ապեր կարաս մազրս են սկդրես, որով տենը ասյար այս համբալնովը, Վարսավիրն ասում որը պրինցիպի ինգր մենը կանտով կետ ադազելու։ Սմա չէ ասկացա, եսի մազ կդրելու թազը ձևը, սմա իչ ձև, ես մեկրատն եմ մանգալիս։ Բայց ես ձեզ խնդրեցի չէ, որ չշարժվեք։ Հերու տղա մազերը բրնեցրել են։ Մկնելեք ձեր մազերը ոնց կդրեմ, ասմա երկար, շատ երկար կտրեք։ Վարսվիրին ասի, որ շանս հետևի մասում սրտիկ սարկի ասմա, ակն կալիքներս ու իրականություն է։ Աղ կատավարձ։ Մի խոսքով էսքանը չենք մորանում բաժանորդագրվել ու չենք մորանում սեղմել լայք։ Հաջողություն։